7 երեխա ունեմ, 7-ն էլ Արցախում են ծնվել, մեծացել, բոլորը հիշում են այնտեղ ամեն ինչը։ Տատյանա Սուլթանյանի 7 երեխաներն էլ ծնվել են Կումայրիում, Արցախի Քաշաթաղի շրջանի Կումայրիում։ Գյումրեցիներով 1997 թվականին են վերաբնակեցրել եւ վերանվանել գյուղը։ Ինքն ու քույրը երկու եղբայրների հետ ամուսնացան եւ կատարեցին մեծերի պատգամը։ Երկուսն էլ 7 որտով են սեղան նստում։ Մեծ Գերդաստանով գյուղը շենացրել են 23 տարի շարունակ։ Երևի ամբողջ գյուղը մեր ընտանիքն էր։ Տալս իր 6 երեխաների հետ ամբողջը տուն տեղ դրել էինք, ամենքը սենց տուն-տուն իրար կողք-կողք էինք։ 44-օրյա պատերազմի ժամանակ Սուլթանյանները ոչինչ չեն հասցրել վերցնել տնից։ Գյուղից 2 օրով էին տարհանել, բայց հետ դարձն այդպես էլ չկայացավ։ Գյուղն ադրբեջանցիների վերահսկողության տակ անցավ։ Տատյանան ցավով է նայում ադրբեջանցի վանդալների տեղադրած տեսագրությունը, որում քրոջ տունն է արդեն ավերված։ Այնտեղ խուլ էր եղել, համակարգիչ կար, դրանք բոլորը չկա։ Նույնիսկ մաճակալը այդ կոմով չէր դրած, պատի տակով էր դրած, ագուրատնի հավաքած տեղերը։ Բոլորը ճարտուխուրտ են արել ու ասում են մենք ենք արել։ Տատյանայի ամուսնու բարեկամներից շատերը դուրս չեն եկել Արցախից, Ասկերանի շրջանում են։ Ամեն անգամ, երբ իմանում են ադրբեջանական զինուժի նոր հարձակումների մասին, ակամայից հիշում են նախկին օրերը։ Այսօր էլ վիճակը շատ վտանգավոր ու անհանգստացնող է։ Ասում են ուր գնանք, ես ամեր տունը մենք ենք ստեղծել, այդքանը դրել ենք, հիմա ուր գնանք, ուր տման գնանք, մինչև ուր փախնենք։ Ադրբեջանցիների վերջին շրջանի ագրեսիվ գործողությունները փորձագետների բնորոշմամբ հատուկ նպատակ են հետապնդում՝ հայաթափել Արցախը։ Մարդու ախորշակ ու դենիս է պասվում, պասվել է նաև ադրբեջանի ախորշակը, եւ հետս հետ է նա նպատակ է հետապնդում, ուրեմն նորանոր տարածքներ ձեռքբերել։ Ու ցավալին այն է, որ առ այսօր է փաստորեն չկա ոչ սահմանազատում, ոչ էլ սահմանագծում, չենք էլ տեսում այդ աշխատանքների ընթացքը։ Պատվեր ստանալով արևմուտքից, որոնք փորձում են Ռուսաստանի դեմ երկրորդ, երրորդ ճակատ բացել տարբեր ուղղություններով, Ադրբեջանը սրում է իր իրավիճակը Արցախում, փորձելով ռուսերին ներքաշել Հարավային Կովկասում խնդիրների մեջ և փորձում է տարածքային էլ ավելի մեծ ձեռքբերումներ ունենալ։ Դրա վառ օրինակը ըստ քաղաքագետի քարագլուխ բարձունքին տիրելու փորձերն են, և այս պայմաններում մենք չենք կարող խաղաղության դարաշրջան բացել, ինչի համար նախադրյալներ չկան, քանի որ ձգտումը միակողմանի է։ Եվ ընդհանրապես խաղաղության օրակարգ առաջ են տանում այն երկրի հետ, որը ցանկանում է քեզ հետ խաղաղ ապրել և չի խոսում քեզ հետ նախապայմաններով, բաց այդ շանտաժներով։ Պատմությունը ամենալավ ուսուցիչն է, պետք է այդ դասերը տա։ Չէ որ նույն իրավիճակը, եթե վերցնում ենք, 100 տարի առաջ կրկնվել է, իսկ պատմության կրկնությունը պատմության սխալն է։ Ամեն դեպքում կարծիքները միանշանակ են, այս լարվածությունը ձեռնտու է որոշ ուժային կենտրոններին և նրանց սպասարկող Ադրբեջանին։ Բոլորն ունեն իրենց քաղաքական ու տնտեսական շահերը, որոնք ոչ մի կերպ չեն համընկնում Հայաստանի, առավել ևս Արցախի բնակիչների շահերին։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+